իրականացվել է, իմանալու խնդիրը չէ, ինքը ոնց որոշել է։ Ես իմ պահանջելով չի, ժողովուրդը պետք է պահանջի։ Եթե մի բան է ժողովուրդն է ընտրելու, ժողովուրդը իր ճակատագիրն է ընտրում, իսկ թողնա պետք է լավ բացատրել, ժողովուրդը հասկանա ուր է գնում, ոնց որոշի, տենց էլ անի։ 2017-ին այլևս մեծամասնական ուժը չի ունեցել, չէ՞ կարող երևույթ առաջադրել, ինչպես է Դե իմ համար հեշտ նշանակություն չունի, եթե կդրվեն ինչ-որ մի ցուցակ, կդրվեն, եթե չէ, չէ։ Պարոն Սեդրակյան, մի քանի ամիս Ոչ անգամ հարց, ինչ։ Մի քանի ամիս շարունակ խոսում են այն մասին, որ ձեր անվան հետ է կապված ձեր թաղի բնակիչներից մեկի ընտանիքի ծեծի ենթարկելու կապված որևէ Դուք հավատում եք տենց բան։ Ձեր մեկնաբանությունն է։ Իմ մեկնաբանությունը, ես այդ անձը չեմ ճանաչում, դե 2-3 տարի ապրել եմ այդ թաղամասում, բայց ես չեմ ճանաչում։ Եթե մարդու երեխու մորը խփում է գլխին, երեխան գալի իրան ծեծում է։ Եթե չծեծեր, ամոթ այդ երեխան 15-16 տարեկան տղա է, էլի։ Հիմա ընթացքի մեջ է գործերը, քննչական մարմինները զբաղվում են, ինքը փախած է, երբ որ կբռնեն, կբերեն, այսպես ասած, հարկային դաշտ, կպարզվի, դուք էլ կիմանաք, որ Նա ասում էր, որ հրավիրել է սրճարան, դուք հրավիրել եք նրան սրճարան, պարզաբանելու, խոսելու ձեր սրճարանը։ Ես նրա խոսքերին Ես նախ սրճարան չունեմ, հետո ինքը ով է, ինչ է իրանից ներկայացնում, որ ես հրավիրեմ։ Իմ համար ինքը ով է, ես չեմ էլ ճանաչել այդպես մարդ։ 2-3 տարի եթե գա Երևանի համայնքում ապրի, ես კი երևի հանդիպած է չլինենք։